Եթե Թուրքիան որոշի Հայաստանի Հանրապետության վրա հարձակվել, խիստ կասկածում են, որ ռուս սահմանապահները պաշտպանելու են մեզ։ Այս մասին լրագրողների հետեպազրույցում հայտնել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն, անդրադառնալով Զվարթնոց օդանավակայանից ռուս սահմանապահներին դուրս բերելուն։ Հայաստանի Հանրապետությունը չի միացել ՀԱՊ խորհրդարանական վերահաջողովի պատվիրակությունների Մոսկվայի ահաբեկչությունը դատապարտող հայտարարությանը։ Հայաստանը սառեցրել է անդամակցությունը ՀԱՊ-ում, ՀԱՊ-ի կողմից առաջարկ եղել է հայկական կողմին մերժել ենք, հայտնել է ազգային ժողովի նախագահի մամուլի խոսնակը։ Դանիայի նախկին վարչապետ և հյուսիսատլանտյան դաշինքի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենը համոզված է, որ Հայաստանը ժողովրդավարություն է անհավանական բարդ աշխարհքաղաքական հարևանությամբ և վարչապետ Փաշինյանի կառավարությունը համարձակ որոշում է կայացրել, փորձելով դիվերսիֆիկացնել Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը և շարժվել դեպի արևմուտք։ Հայաստանի և Եվրոպական միության միջև վիզաների ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկը կարևոր քայլ կլինի հարաբերությունների խորացման համար, այս մասին նշվում է Դանիայի նախկին վարչապետի բարձր մակարդակի խմբի հրապարակած զեկույցում։ Համահեղինակները նշում են, որ վիզաների ազատականացում էական փոփոխության կբերի Հայաստանի ժողովրդին, քանի որ մարդկանց միջև շփումների ավելացումը շատ կարևոր է։ Մոսկվայի մարզի Կրոկուս Սիթի օլ համերգասրահում տեղի ունեցած ահաբեկչությունից վիրավորված եւս մեկ մարդ է մահացել բուժ հաստատությունում, այսպիսով զոհերի ընդհանուր թիվը հասել է 140-ի։ Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստները Եվրոպայի առաջնության եզրափակիչ դուրս գալու համար կստանան պատվո շքանշան, հայտարել է երկրի վարչապետ Իրակլի Կոբախիձեն։